իրականում որքանով մենք հզորացնում ենք մեր բազան, այնքան հայելային ձևով դա ավելի մեծ հնարավորություն է տալիս մեր համագործակցության համար Հայաստանի հետ։ Շատ արագ մենք կարողանանք նոր բաներ առաջարկել։ Միստրալ հրթիռների մասին է օրինակ խոսել այս առավոտ, գաղտնիք չեմ բացում, սա մոտահար ուրեմն հրթիռային սարքեր են, որոնք ինչ վերաբերում է վերապատրաստմանը, բավականին հեշտ է սովորել դրանք գործածել, եւ արդեն մեկ քննարկում ունեցել ենք, որը հնարավորություն կտա արդեն առաջարկել այդ շերտի պաշտպանությունը։ Երկրորդ շերտի պաշտպանության համար մենք առաջարկելու ենք միջին շերտի պաշտպանություն, օթային պաշտպանություն, պարոն նախարարի հետ խոսել ենք արդեն։ Ես ընդամենը ներկայացնում եմ ֆրանսիական հնարավորությունները եւ սպառազինության եւ վերապատրաստման, բայց այստեղ կա նաեւ արտադրության հարցը, որ եւ ինչպես քիչ առաջ ասացի, վերջին շերտի պաշտպանությունը կա նաեւ Սանտեի օգնությամբ, որը շատ ավելի լուրջ տեխնոլոգիա Իրանից ներկայացնում, որը նաև օրինակ մասնավորապես Թալես ռադարների մասին է խոսքը, եւ GM200 ռադարների ուրեմն մատակարարում շատ շուտով կլինի արդեն, եւ տեսնում եք, որ ամեն անգամ խոսում ենք պաշտպանական զենքերի մասին։